Սա հարց ու պատասխան ռուբրիկայի երկրորդ մասն է։ Երկրորդ հարցն եմ տալիս, առաջին հարցը ու պատասխանը կարող եք արդեն գտնել էջում։ Հիմա շատ մարդիկ չեն ուզում նիհարեն, որովհետև շատ անգամներ փորձել են ու դա իրանց մոտ չի ստացվել կամ ստացվել է ու հետո շատ արագ քաշը հետ են հավաքել։ Հիմա ոնց օգնել մարդկանց, ոնց անեն մարդիկ, որ մեկընդմիշտ նիհարեն։ Իրականում էս էլ շատ կարևոր հարց է, որովհետև գրեթե բոլոր ավել կշիռ ունեցող մարդիկ ուզում են նիհարեն, շատերը արդեն հուսահատվել են ու չեն էլ պատկերացնում, որ կարան իրանք նիհարեն, որովհետև շատ-շատ անգամներ փորձել են, բայց կարճաժամկետ են արդյունք ունեցել կամ այդպես էլ չեն էլ նիհարել։ Այստեղ խնդիրը այն է, որ պետք է հասունանա այդ պահը, մենք մեր մեջ պետք է հասկանանք այն հարցի պատասխանը, թե ինչի համար ենք ուզում նիհարենք։ Դրանից հետո արդեն փորձենք ավելի գրագետ, ավելի ճիշտ մոտենանք այդ ամեն ինչին, որը որ կօգնի նախ առաջին արդյունք տեսնել, երկրորդն էլ հետագայում այդ արդյունքը պահպանել։ Եթե որոշակի քայլերի արդյունքում մենք չենք նիհարել, այդ նշանակում է, որ պետք է մենք որոշակի փոփոխություններ սկսենք անել մեր առօրյայում, այսինքն պատրաստ լինենք այդ փոփոխությունները անելու։ Իրականում հա ցավոտ է, բայց 90% դեպքերում, երբ որ մարդիկ փորձում են նիհարեն միայնակ, իրենց մոտ արդյունք չի ստացվում։ Եթե ստացվում է, շատ կարճ ժամանակ հետո կորցնում են։ Պետք է դիմել ճիշտ մասնագետի, որը ձեզ կուղղորդի, թեկուզ այն ամենապուճուր քայլերից սկսած, ձեր ձեռքը բռնած կտանի մինչև ձեր վերջնական արդյունքին հասնելը։ Իրականում հիմա շատ մարդիկ նախընտրում են այդ ամեն ինչը անել միայնակ, ոչ թե դիմել մասնագետի։ Այստեղ կնշես, որոնք են առավելությունները մասնագետի հետ աշխատելու։ Շատերը փորձում են հարևանների խորհուրդներով, համացանցից վերցրած խորհուրդներով կատարել նիհարելու պրոցեսը, որը հիասթափության է բերում, իսկ ինչ կունենաք իմ հետ աշխատելու արդյունքում, առաջինը ճիշտ սննդակարգ, ձեր առօրյային համապատասխան, ձեր առողջական խնդիրներին համապատասխան, ձեր սովորություններին համապատասխան, ամենօրյա աշխատանք, որը որ ձեզ մոտիվացնում է, չի թողնում, որ հետ կանգնեք ձեր նպատակներից։ Ինձ ընդամենը հասնելու է, որ իմ հետ ամեն օր ուղղակի կապ պահեք եւ ես իմ ամենօրվա ցուցումներով օգնելու եմ, որ հասնեք ձեր ուզած արդյունքին։ Ու կարևորն էլ նորից շեշտեմ, որ ձեռք եք բերելու սովորություններ, որ հետագայում ձեր ունեցած արդյունքը պահպանեք։